Սարգսյանների գերդաստանը արդեն մի քանի տասնամյակ զբաղվում է մեղվաբուծությամբ։ Պապից իրեն փոխանցված ընտանեկան գործի մեջ իր ամբողջ ուժն ու եռանդն է դրել նաև Ստեփան Սարգսյանը։ Բայց Վայոց ձորի հեռավոր գյուղերից մեկում Կապույտում տեղադրված մեղվափեթակները ժամանակ առ ժամանակ հայտնվում են արջերի հարձակման թիրախում։ Ու եթե տարիներ առաջ Սարգսյաններին հաջողվում էր անքուն գիշերների և գամփրների օգնությամբ պաշտպանել մեղվափեթակները, ապա այժմ դա ավելի դժվար է դարձել, քանի որ փոխվել է նաև բրդոթների վարքագիծը։ Ստեփանի գործը այսօր հեշտ ծնում են նորագույն տեխնոլոգիաները։ Պայքարի ձևերը հիմնականում եղել են, որ մնացել ենք մեղուների մոտ, այսինքն մնացել ենք դաշտում, էլի միշտ մնացել ենք մեղուն։ Հիմա որ ես կա, արդեն մենք կարողանում ենք էլի ազատ գնանք, մեր գործերն անենք։ Գոմք վարչական շրջանում VivaMTS իրականացրած ծրագրերը չեն սահմանափակվում ֆերմերներին էլեկտրական հովիվներ տրամադրելով։ Առաջին ծրագրերն այստեղ իրականացվել են 2015-ին։ LED լուսատուներով լուսավորվել են գյուղի փողոցները, կառուցվել են 1 տուն, նորոգվել են տանիքներ։ Վարչական շրջանի ղեկավարը կարևոր է համարում բնակավայրի նկատմամբ VivaMTS-ի դրսևորած ուշադրությունը։ Աշխարհը զարգանում է, մենք նույնպես պետք է զարգանանք, և մենք շատ ուրախ ենք, որ այդ նոր տեխնոլոգիաները մուտք են գործում մեր բնակավայր։ Էլեկտրական հովիվների շնորհիվ տնտեսությունները չեն կրում կորուստներ, մեղմվում է նաև մարդ բնություն հակասությունը։ Պաշտպանելով բնությունը, պաշտպանում ենք մեզ։ Հենց այսպիսի կարգախոսով նաև կարելի է բնութագրել էլեկտրական հովիվներով ֆերմերներին աջակցելու ծրագիրը, որը տևական ժամանակ է իրականացնում են տարիների գործընկերները VivaMTS-ն ու Վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամը։ Արփի Մուրադյան, ժամը լրատվական։